Խոսքը տվում է Գուրգեն Արսենյանի, բայց միջ այդ պարոն Հակոբյան, եւ դիմադրության շարժման եւ նաեւ ընդհանուր մեր գործունեության շրջանակներում ընդդիմադիր դաշտը ազատ է, ոչ միայն ազգային ժողովում, այլ նաեւ ազգային ժողովի դուրս արտախորհրդարանական գործունեության ընթացքում։ Մենք բոլորս խնդրում ենք մասնակից լինենք դրան։ Մարիոս, ճիշտ ասած, ցանկանում եմ լսել քաղաքական մտքի դրսևորում, սակայն պատահականորեն լսեցի վռնդվածների կողմից վռնդելու հոխորտանք։ Ինչի մասն եք խոսում, ինչի մասն եք խոսում, այս ինչ սպառնալիքներ եք ուղղում Հայաստանի գործող իշխանության, օրինական իշխանությունը, դուք տեր եք ձեր սպառնալիքների հարց, հա դուք տեր եք ձեր սպառնալիքների, ձեր ասած խոսքերին տեր եք, այն որ ասում ենք պատասխանատու իշխանություն է գործում Հայաստանում, հենց դրա համար է պատասխանատու, որ ինքը հասկանում է իր գործողությունների հետևանքները, ինքը հասկանում է իր ասացի ու արածի մուլտիպլիկացիան, թե ինչ կարա դրանից լինի, այսօր նստած հաթաթաներ եք տալիս, հայ-ադրբեջանական հարաբերությունները վերաբերյալ ինչ-որ ռոմանտիկ բաներ եք դրսևորումներ եք արտահայտում, ինչ-որ բան մոռացել եք երևի իրականությունից, մոռացել եք, թե հայ-ադրբեջանական հարաբերությունների զարգացումը ինչի բերեց, ինչի առջևենք մենք հիմա կանգնած, Հայաստանի Հանրապետությունը ու Հայաստանի ժողովուրդը, անընդհատ 120,000 Ղարաբաղի բնակիչներ, 3 միլիոն Հայաստանի բնակիչներ, պատասխանատու ենք մենք այդ մարդկանց համար, պատասխանատու ենք մեր երկրի համար, առաջնայնությունները ճիշտ դրեք, ճիշտ պատկերացրեք, ում խնդրում եմ ճիշտ կապունեք իմ ընտանիքի հարաբերությունների հետ, ձեզ թվում է, ես խնդրում եմ լրեք, ձեզ թվում է, թե դուք տրիբունալի մասնակից եք, հա, ով եք արա դուք տրիբունալի դատավարություն եք անում, ձեր դատավարությունը, ձեր դատավճիռը տվելա ժողովուրդը, տվելա ընտրությունների ընթացքում, մենք քաղաքակիրթ իշխանություն ենք, մենք գիտենք, պարոն Արսենյան, խնդրում եմ թեմայով խոսեցեք, դուք թեմայով, թեմայից խոսեք, Լաչինի Միջանցքից եւ իզուր մի դուք, դուք մի հերա, դուք Լաչինի Միջանցքից եք խոսում, մինչեւ հիմա դուք խոսում եք Հայաստանի ժողովրդի ընտրության սխալ լինելու մասին, այսա ձեր խոսակցությունը, դրա մասին եք մենակ խոսում, ուրիշ բանի մասին չեք խոսում, չեք կարողանում խոսալ, որտեղ խոսալու նյութ չունեք, որտեղ առաջարկ չունեք Հայաստանի բնակիչների, ինչ մի հատ լռություն դալիջում, ժողովուրդ, մի հատ լռություն դալիջում, պարոն Սահակյան, նստեք, լռություն դալիջում, թույլ տվեք ելույթ ունեցող ավարտի խոսքը, ուրեմն լռություն դալիջում, հետեւյալը Ղարաբաղյան հարցի շարքումը Հայաստանում իշխանություն գալու հնարավորություն չի տալու ձեզ, մոռացեք դա առաջինը, Հայաստանում իշխանություն կարագակ եւ Հայաստանի քաղաքականությունը որոշեք միայն այն դեպքում, երբ որ Հայաստանի ժողովուրդը ձեզ կտա այդ մանդատը, միակ ձևն է, ավարտվել է մնացած բոլոր սցենարները, ինչ վերաբերում է մեր գործողություններին, մենք պատասխանատու իշխանություն ենք, որը իրականացնում է իր կողմից հռչակած քաղաքականությունը, մենք պատասխանատու իշխանություն ենք, որը որ ապահովում է Հայաստանի պետական շահերի սպասարկումը, մնացած բոլոր առաջարկները, հա, եւ ուզում եմ ասեմ հետեւյալը, ախր մի հատ բան արեք էլ այդ ձեր ներքին ակումբում, որ դուք անընդհատ նույն թեման պետքա շահագործեք, ու ձեզ թվում է, թե ասենք մենք չենք տեսնում, չենք լսում, հա, ինչը, լավ, խնդրում եմ լսեք, թող ավարտի, ես 10 ելույթ լսեցի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, Հայաստանի ու Թուրքիայի հարաբերությունների կարգավորումը բխում Հայաստանի պետական շահերից, քսենոֆոբիան վտանգ Հայաստանի համար, ես քսենոֆոբիա ոչ տարածում զբաղում եք, այլատյացությունը, լրություն դահլիճում, եւ Թուրքիայում, վայ Հովանես, լրություն դահլիճում, ուրեմն ձեզ տեղեք, թողեք խոսի, հետո պատասխան կստանա ինքը, ուրեմն փսևդո հայրենասիրությունը, հա, ամենա բացատրեմ հետևյալը, Հայաստանի Հանրապետության քաղաքական պատասխանատուները իրականացնում են իրաց աշխատանքը, շարունակելու են իրականացնել, դուք դրա վրա չեք կարա ազդեք, չեք կարա ազդեք,
Ես դահլիճում խնդրում եմ լրություն։ Կկարողանաք ազդել այդ իշխանության վրա, եթե դուք դառնաք այդ իշխանությունը։ Ընտրություններով։ Չէ, խնդրում եմ ընտրություններով միայն։ Լրիվ դահլիճում։ Կգնաք ընտրության։ Պարոն Արսենյան, մի րոպե։ Մեկ վարկյան։ Հովանես, ես խնդրում եմ լրեք։ Բոլորին եմ խնդրում լրեք, պետք չի հրահրել։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ճշտ շատ պարզ ընկալել է մեր ծրագիրը։ Լավ արդ։ Ում անունից եք խոսում, ուզում եմ հասկանամ հիմա։ Ձեր անունից կգաք ստե ելույթ կունենաք։ Պարոն Սարգսյան։ Պարզա։ Ձախողված քաղաքականության ներկայացիչները, հա, հնարավորություն չեն ունենալու վերադարձնել մեր երկիրը այն ռելսերին, որից նոր դուրս ենք եկել։ Աֆգան ախորների մասն եմ ասում, մինչև հիմա մաքրում ենք, հելը չենք կարողանում հասկանալ, թե էլ ինչքան բան պետք է անենք։ Պարոն Արսենյան, ամփոփեք։ Առավոտից իրիկուն զբաղված ենք դրանով, չենք կարողանում հասկանալ, թե էլ ինչ պետք է մաքրենք։ Ամփոփեք, պարոն Արսենյան։ Էլ որտեղից մաքրենք։ Պարոն Արսենյան, ամփոփեք։ Ամփոփում եմ։ Ամփոփեք։ Վա ասեք, որ մեր երկխոսությունը բանով է պայմանավորված, էլի։ Բոլոր ելույթ ունեցողները կարան ելույթ ունենան, հա։ Երբ որ ես եմ ելույթ ունեմ, իրանք իրանք իրավունք է վերապահում, ասենք, բան։ Մտքեր արդա։ Որովհետև դուք եք հրահրում, թեմայից դուրս եք գալիս։ Որ դուք թեմայից դուրս եք գալիս։ Դուք եք որոշում թեմայի, իմ ելույթի տեքստը, բովանդակությունը։ Թեման մենք ենք որոշել լսումների։ Ավարտեք, լավ, ավարտեք, պարոն։ Տեղեկացնում եմ։ Ձեր գործնեությունը ուղեկ Հայաստանի պետական շահերի սպասարկմանը։ Այն ինչ որ դուք անում եք, հա, չի բխում մեր երկրի շահերից։ Այն գործողությունները, որը դուք փորձում եք իրականացնել ու այն նպատակները, որ դուք փորձում եք սպասարկել, դա դուք բերելու եք նոր պատերազմի։ Դուք դառնալու եք պատերազմի նոր հրդիկներ։ Դա ես հայտարարում եմ այստեղից պաշտոնապես։ Շնորհակալություն։